Պարոն Աջապարյան, տարբերվող դիրքորոշում ունեք։ Ներողություն, հարգելի դատական, մի խնդրանք դատարանին։ Տեսեք, բոլոր դեպքերում ձեզ համար հասկանում եմ, քրեական դատավարության օրենսգրքի իմաստով դուք գործում եք մեղադրյալի հետ, բայց հաշվի առեք, որ արքեպիսկոպոսը ձեր առջև նստած, եւ խնդրում եմ հնարավորության դեպքում դիմել նաև հոգևորական մեր պատշաճ դիմելաձևով։ Հա, եթե հնարավոր է, հաշվի առնենք նաև քրեական դատավարության բնաբանությունը։ Չունեմ, չունեմ։ Մյուս պաշտպանները լռություն են կոնել, դիրքորոշում, համակարծիք եք։ Հաջորդ դատական նիստի օրվա ժամի ժամկետների հետ կապված պաշտպանական կողմի ինչ դիրքորոշում ունի դատական նիստը այս տարվա մեջ կամ հաջորդ տարվա մեջ նշանակելու հետ կապված, հաշվի առնելով հրապարակումները առողջական վիճակի հետ կապված։ Եթե անհրաժեշտություն կա, դռնփակ ռեժիմով այդ հարցը քննարկելու, ախտորոշումների հետ կապված քննարկենք։ Ես ձեզ նաև տեղեկացնեմ, որ նախագահ դատավորը 2025 թվականի դեկտեմբերի 23-ից հունվարի 12-ը ամենամյա հերթական անցակետում է։ Խնդրեմ այդ հանգամանքն հաշվի առնել։ Հունվարի 12-ը։ Ձեր գրաֆիկներով նաև առաջնահերթության մեջ է դահլիճի հնարավորությունը, որ միջակայքում բացառում է, երբ հնարավոր կլինի էլ ավելի մեծ դահլիճ ապահովել, միգուցե սա ավելի որոշիչ գործոն։ Դե, եթե ավելի ուշ նշանակենք, հնարավորություններն ավելի շատ Պատվավոր Մենք կողմ ենք, որպես այս տարի նշանակվի դատական նիստը, բայց քանի որ ըստ էության վաղը պետք է սրբազան բուժման տեղափոխվի, բայց չգիտենք մենք վաղը ըստ իրավիճակի ոնց կլինի, հետագա զարգացումը ոնց կլինի, հետևաբար հիմա կդժվարանանք փոխանցով մեր առաջարկն անելու, բայց եթե մեր դիրքորոշումը, այո, մենք ցանկանում ենք այս տարի դատական նիստը։ Դեկտեմբերի 22-ին օրվա 2:30 հարմար է։ Դեկտեմբերի 22-ին։ Ժամը 3-ին։ Ես 22-ին երկրորդ դատական նիստ ունեմ, ժամը 12-ին 3-ին։ Ազատ օր այդ օրն նշեցի, դրանից հետո արձակուրդ եմ գտնվելու։ 23-ից, չէ՞։ 23-ից արձակուրդ եմ։ Եթե անկեղծ խոսեմ, դժվար եմ պատկերացնում, վաղը մեկնի բուժման վիրահատության, 22-ին դառնանք մեզ։ Եկեք օբյեկտիվ աշխատենք, առանց ավելորդ ձեր գրաֆիկները, մեր գրաֆիկները, եթե 22-ն էլ է հնարավորություն եմ կարծիքով բժշկական առումով հնարավոր չի։ Լավ, եթե առարկություն չունեք, ուրեմն փորձենք 26 թվականի հունվարին նշանակել։ Հունվարի 13-ին կամ 16-ին։ 13։ Նման պայմաններում բողոքների քննարկում, հետաձգում և նշանակում է 2026 թվականի հունվարի 13-ին ժամը 15:00-ին։